Գունես Ավանդ Բանկում ապագայի լավագույն ֆինանսական ակնկալիքով մարկես վերցրել բնակարան կամ ավտոմեքենա գնելու համար։ Իսկ ինչ գիտես դու բանկերի ու ֆինանսական շուկայի մասին։ Լրատվական ռադիոն եւ բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է Բանկային գաղտնի քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում։ Ողջույն սիրելի ռադիոլսող, եթերում Բանկային գաղտնի հաղորդաշարն է եւ նրա մշտական վարող եւ հեղինակ Արման Մալխասյանն է ստուդիայում։ Այսօրվա մեր հաղորդումը մենք ուզում ենք նվիրենք մեր բանկային համակարգում, աշխարհի բանկային համակարգում տեղի ունեցող երևույթներին, որոնք որ թեև նախորդ հաղորդման ժամանակ ես խոսեցի եւ ասացի, որ մեր Հայաստանի Հանրապետության բանկային համակարգը ինքը առանձին է գործում, այսպես ասած, աշխարհի բանկային համակարգում տիրող իրավիճակների չեն կարողանում ազդել նրա վրա եւ առանձին է գործում, ապա այսօր ուզում եմ խոսենք նաեւ այն մասին, որ դե այն երևույթները, որոնք որ տեղի են ունեցել մեր համաշխարհային բանկային համակարգում, այն տոկոսադրույքների փոփոխությունները, որոնք որտեղ են ունեցել բանկային համակարգում, ինչպես նաև զարմանալիր, բայց զուգադիպեց և նաև մեր կենտրոնական բանկը փոփոխություններ կատարեց մեր վերաֆինանսավորման տոկոսադրույքի չափի մեջ և նվազեցրեց տոկոսադրույքը մինչև զարմանալի չափերով։ Ուրեմն, սիրելի ռադիոլսող, ուրեմն նախորդ շաբաթվա ընթացքում Եվրոպական կենտրոնական բանկը պետք է ժողով հրավիրեր և այդ ժողովի ժամանակ կենտրոնական բանկերի նախագահները քննարկեին, թե որքան կկազմի եվրոպական ինչ երևույթներ կան Անգլիայի դուրս գալու և որքանը կազմելու Անգլիայի Եվրոմիությունից դուրս գալու որովհետև այսպես ասած վնասները, վտանգները, վնասները, ռիսկերը և ինչպես նաև պետք է քննարկեն վերաֆինանսավորման տոկոսադրույքի, այսինքն իրենց մոտ կոչվում է դա բանկային, այսպես անվանենք, բանկային տոկոսադրույքի չափը, որը որ մտածում էին 0.5%-ի վրա պահեն, թե չէ, և ինչպես գիտեք, նաև Հայաստանի Հանրապետությունում է գործում նմանատիպ տոկոսադրույք, և ես հիմա կփորձեմ ձեզ փոքր-ինչ մատչելի ձևով ներկայացնել, թե ինչ է իրենից ներկայացնում այդ տոկոսադրույքը, որպեսզի հասկանալի լինի, թե ինչով է պայմանավորված այդ տոկոսադրույքի կարևորությունը մեր տնտեսության համար։ Մեր բանկային համակարգի ուրեմն կարևորագույն ցուցանիշներից մեկը հանդիսանում է ՀՀ կենտրոնական բանկի կողմից սահմանվող և ուրեմն փոփոխվող վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Ինչ է իրենից ներկայացնում է հետևյալը։ Այսինքն այն տոկոսադրույքն է, որը որ մեր կենտրոնական բանկը պատրաստ է վերաֆինանսավորելու բանկային համակարգի կառույցներին, այսինքն ռեսուրսներ տրամադրել։ Բնականաբար այդ ռեսուրսները, որոնք տրամադրվում են սահմանված տոկոսադրույքի չափով կենտրոնական բանկի կողմից, նրանք բանկերի և վարկային կազմակերպություններ, որոնք որ գործում են վարկաորման շուկայում, նրանք ինչ են անում։ Ելնելով այդ այսպես ասած հաշվարկային դրույքից, վերաֆինանսավորման հաշվարկային դրույքից, նրանք իրենց հաշվարկները կատարելով տրամադրում են վարկեր, որոնք որ բնականաբար ավելի մեծ են լինում, քան վերաֆինանսավորման տոկոսադրույքը, քանի որ, ինչպես գիտեք, բանկի հենց բուն գործունեության իմաստը կայանում է նրանում, որ նա էժան տոկոսով հավաքագրում է ռեսուրսներ, որոնք որ հետագայում տրամադրում է ավելի բարձր տոկոսադրույքով։ Եվ եթե հաշվարկային, ասենք, կենտրոնական բանկի կողմից վերաֆինանսավորման տոկոսադրույքը օրինակի համար բարձրանում է, ենթադրենք 10 միավորից բարձրանում է 12 միավոր, ենթադրենք օրինակի համար, ապա այս պարագայում բանկերը բնականաբար վարկավորում է իրականացնում արդեն իսկ հաշվարկած ոչ թե 10% գումարած իրենց մարժան տարբերությունը, այլ հաշվարկվում 12%-ից հաշված իրենց տարբերությունը մարժան։ Եվ այս պարագայում մենք ունենալու ենք տեղի ունենալու տոկոսադրույքների աճ բանկերի կողմից առաջարկվող վարկային պրոդուկտների առումով։ Իսկ եթե կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազեցնում է, բնականաբար վարկավորման տոկոսադրույքները բանկերը ստանում են իհարկե հնարավորություն այդ ավելի ցածր տոկոսերով վարկեր տրամադրել, ինչը բնականաբար նպաստում է մեր տնտեսությանը, քանի որ արդեն ավելի շատ մարդկանց և շատ ձեռնարկությունների է դառնում ավելի հասանելի վարկերը, և նրանք այդ վարկերը օգտագործում են իրենց բիզնեսներ ընդլայնելու կամ բիզնեսներ ստեղծելու կամ առկա բիզնեսներում առկա խնդիրները լուծելու նպատակով։ Եվ նմանատիպ տոկոսադրույք գործում է իհարկե բոլոր աշխարհի բոլոր երկրներում, և այս հաղորդումը ուզում ենք նվիրենք հենց այս տոկոսադրույքներին, որոնք որ գործում են տարբեր երկրներում, և ուրեմն
շատ հետաքրքիր տարբերություններ մենք կարող ենք նկատել, եթե մենք ուսումնասիրենք այդ տոկոսադրույքները։ Ուրեմն Ամերիկայի Ֆեդերալ Ռեզերվի կողմից համավող տոկոսադրույքի փոփոխության հետ կապված այս վերջերս մոտ 1 ամիս առաջ էր քննարկումներ եղան եւ կար վտանգ, որ այդ տոկոսադրույքը իջեցնելու են մինչեւ 0% տարեկան։ Այսինքն բացարձակապես տոկոս չէր ենթադրում Ֆեդերալ Ռեզերվը վերաֆինանսավորման առումով ստանալ բանկերից։ Հայաստանի Հանրապետության պարագայում իհարկե այդ տոկոսը 8-9% բարձր է, քան Ամերիկայում։ Ուրեմն, սակայն Ամերիկայի կառավարությունը, սակայն Ամերիկայի Ֆեդերալ Ռեզերվը եւ կառավարչի խորհուրդը որոշեցին, որ այդ տոկոսադրույքը կթողեն 0.25-0.5%, այսպես ասած միջակայքի մեջ, այսինքն թողեցին անփոփոխ։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը վերջերս որոշում կայացրեց, որով կենտրոնական բանկը նվազեցրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Իհարկե, ինչպես եւ ես նշեցի, այդ վերաֆինանսավորման տոկոսադրույքի իջեցումը նպաստում է, որպեսզի մեր բանկերը հնարավորություն ստանան եւ նպաստում է տնտեսության աշխուժացմանը, իհարկե, որը իր բացասական ազդեցությունն է ունենում նաեւ ապրանքների գների ծառայությունների վրա, որովհետեւ սենց մի կարճ տրամաբանական հետագից միատ գծեմ, որպեսզի հասկան լինի։ Երբ որ կենտրոնական բանկը նվազեցնում է տոկոսադրույքը, ապա այս պարագայում բանկերը կարողանում են ավելի ցածր ռեսուրսներով վարկել տրամադրել բանկին, ռեսուրս տրամադրել բանկին։ Բանկերը կարողանում են ավելի ցածր տոկոսադրույքով իրականացնել վարկավորումը, ինչը հնարավորություն է տալիս մեր ձեռներեսներին, մեր գործարարներին այժմ ֆինանսական ռեսուրսներ ներգրավել եւ ինձ բիզնեսները ընդլայնել։ Բիզնեսները ընդլայնելու պարագայում մենք ունենալու ենք աշխատատեղերի ավելացում կամ գործող, այսպես ասած, գործող աշխատողների, աշխատավարձների բարձրացում եւ այլն, որը իր, այսպես ասենք, գլոբալ մասշտաբային էֆեկտով ինքը տալու է գնողունակության բարձրացմանը։ Նրա հետևանքն է գնողունակության, հասարակության գնողունակության բարձրացմանը։ Իսկ մենք գիտենք, որ ապրանք վաճառողներ, ծառայություններ մատուցողները, երբ որ տեսնում են, որ գնողունակությունը բարձանում է ժողովրդի մոտ, այդ դա ցանկացած երկրում է այդպես, գնողունակությունը բարձանալու պարագայում նրանք գներ են բարձրացնում, ապրանքները, ծառայությունները գներ են բարձրացնում։ Այսպիսով կենտրոնական բանկը, երբ որ իր վերլուծությունները, իր ուսումնասիրությունները կատարում է եւ վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազեցնում է, դրամավարկային քաղաքականության ծրագիրը իրականացնելու պարագայում նա ելում է այն փաստից, որ կա անհրաժեշտություն ապրանքների ծառայությունների գների կայունությունը ապահովելու նպատակով այդ վերաֆինանսավորման տոկոսադրույքի փոփոխությունը դեպի նվազում, որովհետև գները պետք են անհրաժեշտություն կա, որ գները բարձան, որպեսզի լինեն կայուն, եւ կա իհարկե կամ կա բարձրացում վերաֆինանսավորման տոկոսադրույքի, ինչը բնականաբար նպաստ ապրանքների ծառայությունների գների նվազմանը։ Իհարկե մեր քաղաքացիները, որոնք որ ենթադրենք, եթե ֆինանսական կրթություն կամ ֆինանսական գիտելիքների առումով շատ հարուստ չեն, նրանք կարող են ասել, բա ելումնա պետք է համակարգը, պետք է ապրանքների գների գները հնարավորինս իջեցնել, որովհետեւ դա բարդ է եւ այլն։ Իհարկե դա տենց չէ, տենց հասարակ եւ բան չարժե նայել այդ հարցին, այսպես ասած, մատների արանքով կարիք չկա նայելու այդ հարցին, քանի որ մենք ունենք արտադրություն, մենք ունենք ապրանքատեսակներ, որոնց գների իջեցումը բերելու է ավելի մեծ վնասների, քան այն փոփոխությունների գների, որոնք որ կարող են ապրանքների եւ ծառայությունների վրա ազդել։ Նաեւ որ սա մի քիչ ավելի խոսքս վերաբերում է այն իմաստն դրված իմ խոսքում, որ մեր քաղաքացիները դրանք դա պատկերացնում են որպես 3 ապրանքի գնի բարձրացում կամ 3 ապրանքի գնի նվազումը կարող է բերել կենսամակարդակի բարձրացմանը։ Իհարկե դա այդպես չէ եւ սա ավելի ինքը մասշտաբային ծրագիր է, ինքը դրամավարկային քաղաքականության ծրագիր է եւ ինքը ունի իր վերլուծությունները, իր, այսպես ասած, բավականին մեծ ցուցանիշներ, քանակությամբ շատ ցուցանիշներ, որոնք որ հաշվարկում են այդ մարդիկ, երբ որ որոշում են վերաֆինանսավորման տոկոսադրույքը նվազեցնելու կամ բարձրացնելու առումով։ Ինչպես եւ օրինակը բերեցի, ամերիկյան բանկային համակարգի Ֆեդերալ Ռեզերվը, ամերիկյան բանկային համակարգի վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25-0.5% տակ է պահում։ Եվրոմիության, Եվրոբանկի, Եվրոպական կենտրոնական բանկը քննարկում էր այն հարցը, որ 0% վրա պահել։ Իհարկե սա շատ
հետաքրքիր է եւ մեզ մեր հայաստանի քաղաքացիների եւ ձեռնարկատերերի համար շատ հիասքանչ տոկոսադրույք է, այսպես գրավիչ տոկոսադրույք է, քանի որ բոլորս էլ հասկանում ենք, որ եթե վերաֆինանսավորման տոկոսադրույքը լինում է 0 կամ 0.25%-ի շրջակայքներում, արդեն վարկավորումը այդ տնտեսություններում, այդ բանկային համակարգերում չի կարող գերազանցել 4% կամ 3% կամ 5%-ը, հա, ասենք մաքսիմում։ Եվ այս պարագայում արդեն հնարավորությունները իրոք շատանում եւ մեծանում են տնտեսությունը զարգացնելու առումով։ Մենք ունենք մեկ այլ օրինակ, որ Ռուսաստանի կենտրոնական բանկը, օրինակ, երբ որ դոլար ռուբլի փոխարժեքը կտրուկ սկսեց բարձրանալ, այսինքն ռուբլին սկսեց արժե զրկվել, նրանք վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացրեցին ընդհուպ մինչև 24% եւ հետո սկսեցին, այսպես ասած, փոքր ինչ տեմպերով նվազեցնել։ Սա իհարկե եւս մեկ նրանց կողմից նույնպես կատարվեց, այդ ծրագիրը իրականացվեց նպատակ ունենալով գների բարձրացմանը հակազդելու եւ գրերի ուրեմն կայունությունը ապահովելու նպատակով, եւ այստեղ մենք կարող ենք ասել, որ բավականին ավելի տոկոսադրույքի իմաստով ավելի վատ վիճակում է օրինակի համար Ռուսաստանի բանկային համակարգը, քան մեր հայաստանյան բանկային համակարգը, ինչը որ իրոք հանդիսանում է մեր բանկային կառույցների, մեր բանկային համակարգի գործունեության համար պատասխանատու անձանց աշխատանքը, որը տալիս է իր դրական արդյունքները համեմատած իհարկե Ռուսաստանի հետ։ Իսկ եթե մենք համեմատենք եվրոպական կամ ամերիկյան կենտրոնական բանկերի վերաֆինանսավորման տոկոսադրույքներին, իհարկե այստեղ մենք ունենանք բացասական համեմատություն, այսինքն իոքու մեզ չի լինի այդ համեմատությունը իրականացնելը, բայց ունենք այն, ոնց որ ասում են, ունենք այն, ինչ ունենք, և այս տոկոսադրույքների մասին և Բրիտանիայի Եվրոմիության կազմից դուրս գալու և տոկոսադրույքների քննարկումը, ես կուզենամ մենք տեղափոխենք մեր հաղորդման երկրորդ հատված, որտեղ մենք կքննարկենք նաև բրիտանական լիբոր տոկոսադրույքի մասին, իսկ հիմա ընդհատվենք լուրերի հաղորդման համար։